Ֆրանսիան պետք է հետևողական լինի Ադրբեջանին զենք վաճառելու էմբարգոն պահպանելու հարցում, չորեքշաբթի ճեպազրույցում հայտնեց ԱԳՆ մամուլի քարտուղար Աննա Նաղդալյանը։ Ադրբեջանական ԶԼՄ-ները տեղեկություն են տարածել, որ Ֆրանսիայի հետ համատեղ կարտադրեն զրահատեխնիկա և ծրագրվում է սպառազինության որոշակի գնումներ իրականացնել։ Հայաստանը միշտ բարձրացնում է սպառազինությունների մրցավազքի հարցը տարածաշրջանում, ինչպես երկողմ, այնպես էլ բազմակողմանի հարթակներում։ Ինչ վերաբերում է կոնկրետ դեպքին, ապա Ֆրանսիայի և Ադրբեջանի փոխհարաբերությունները հատկապես ռազմարդյունաբերական ոլորտում միշտ մեր ուշադրության կենտրոնում են, ասաց Նաղդալյանը։ Նա նշեց, որ դեռևս փետրվարի 5-ին Ֆրանսիայի հայկական կոմիտեի կազմակերպած միջոցառմանը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն ասել է, որի տարբերություն այլ երկրների, Ֆրանսիան միակ երկիրն է, որը խստորեն պահպանում է էմբարգոյի իր պարտավորությունները և երբեք չի վաճառի Ադրբեջանին զենք, որը կարող է օգտագործվել Արցախում։